Վաղարշաբաթի ընտրության արդյունքների մասին ԿՊ-ն հաղթեց, Նիկոլ Փաշինյանն էլ Facebook-ում դիմելով վաղարշաբաթի ընտրողներին գրեց, որ այս ընտրությամբ նրանք կարևոր լիցք տվեցին Մայրաթոր Սուրբ Էջմիածին ամենայն հայոց կաթողիկոսից ազատելու գործընթացին։ Ինձ է միանում Սիմոն Հովհաննիսյանը։ Սիմոն, այսինքն ընտրության արդյունքը ըստ Նիկոլ Փաշինյանի նաև ցույց տվեց, որ այսինքն լիցք հաղորդեց այդ իր պլանավորած գործողությանը, այսինքն ինչ, հիմա սպասենք ինչ-որ բան, թե չէ։ Ստացվում է տրամաբանությամբ, եթե տրամաբանորեն նայենք, մարդիկ, որոնք քվեն տվել են քաղաքացիական պայմանագրի թեկնածուին, համաձայն են քաղաքականությանը, ինչ վարում է քաղաքացիական պայմանագիրը, եթե այդ տրամաբանության մեջ դիտարկենք, իհարկե փորձում ենք հարցումների միջոցով հասկանալ մարդկանց տրամադրությունները, կարծիքները այդ մասով, ամեն դեպքում Արգիշտի Մեխակյանը քաղաքացիական պայմանագրի թեկնածուն չի խուսափում ոչ Գարեգին երկրորդ ասել, ոչ Կտրիչ Ներսիսյան, ամեն դեպքում մեզ լրագրողներիս այդ զրույցում այդպես ասեց, բայց եկեղեցին կամ եկեղեցու առաջնորդի քննադատողների մեջ առաջին շարքերում չի, ամենաշատ հայտարարությունները անողների մեջ Արգիշտի Մեխակյանը չկա, իսկ ընդդիմադիր թեկնածուները արդեն, օրինակ Հաղթանակ դաշինքի թեկնածուն, նշում էին, որ եթե իրենք ընտրվեն, իրենք ամեն դեպքում չեն արտոնելու որևէ հանրահավաք, որը ուղղված կլինի Մայրաթորին կամ կաթողիկոսին եւ այլն։ Ամեն դեպքում կարծում եմ կարելի է սպասել Նիկոլ Փաշինյանի տեսնենք ինչ այցը դեպի Վեհարան այն ժամանակ, ինչպես ինքն է նշում, երբ իրեն բավականաչափ մաքրված կզգա։ Այո, իսկ մենք ունենք տվյալները այս պահին արդեն վերջնական։ Հիմա ինչ է ասում վիճակագրությունը, վերջը քանի տոկոս եղան։ Այո, վիճակագրությունը ընտրություններին մասնակցելու իրավունք ուներ վերջնական տվյալներով, արդեն ներառյալ նաև օտարերկրյա քաղաքացիները, որոնք ունեն իրավունք վաղարշաբաթում քվեարկելու 69924 քաղաքացի, որոնցից քվեարկել էր 31535։ Բայց դա բարձր ցուցանիշ է, որովհետև նախորդ 2021 թվականի թե վաղարշաբաթի, թե խոյի հետ համեմատած, սա բավականին բարձր ցուցանիշ է, 45.12%-ը քվեարկել է։ Մենք նաև մի փոքր փորձեցինք տվյալները իրարից բաժանել, կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է ըստ տեղամասերի արդյունքները, թե ով որ տեղամասում ինչքան։ Բայց հետաքրքիր քաղաքում եւ գյուղերում ինչ տարբերություն կա։ Հենց դրա համար էինք արել։ Վաղարշաբաթ համայնքը, այժմյան վաղարշաբաթ համայնքը ձևավորված է երկու համայնքից, 2025 թվականին միացան վաղարշաբաթ համայնքը եւ Խոյ համայնքը։ Խոյ համայնքը 16 գյուղական բնակավայր ունի, վաղարշաբաթ համայնքը 1 գյուղական բնակավայր եւ Էջմիածին քաղաքը արդեն։ Հիմա ընտրություններին մասնակցում էին արդեն միավորված համայնքով եւ մենք առանձնացրել ենք թե տեխնացուներից որը ինչքան ձայն է ստացել նախկին վաղարշաբաթ համայնքում եւ որը նախկին Խոյ համայնքում։ Այսպես ուրեմն եթե այդ սկզբունքով դիտարկենք, օրինակ Հաղթանակ դաշինքը վաղարշաբաթ համայնքում ստացել է մոտավորապես 7500 ձայն։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 8175 ձայն։ Տարբերությունը ընդամենը 500-600 ձայն է, այդքան էլ մեծ չի, բայց օրինակ Խոյ համայնքում հենց որի նախկին ղեկավարը եղել է քաղաքացիական պայմանագրի թեկնածու Արգիշտի Մեխակյանը 3 տարի կառավարել է Խոյ համայնքում։ Տարբերությունը ահռելի է։ Այստեղ 7100 մոտավորապես հավաքել է Արգիշտի Մեխակյանը եւ 2500 Սևակ Խաչատրյանը Հաղթանակ դաշինքից, այսինքն տարբերությունը մոտավորապես 4500-ի է հասնում, ինչպես նաեւ կարելի է ասել միավորումից շահել է նաև Մայր Հայաստանը, որովհետև Խոյ համայնքից ավելի շատ ձայն է ստացել, այսինքն ձայների մեծամասնությունը ստացել է Խոյ համայնքից։ Այս որոշումը կառավարությունը հունիսին էր կայացրել եւ միավորման որոշում։ Այն ժամանակ ասում են, կարծում եմ հիմա էլ կասեն, որ դա ընտրությունների հետ որևէ կապ չուներ, որևէ հետևանք չէր նախատեսում դրա հետ կապված, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ Խոյը իր վճռորոշ դերը ունեցել է վաղարշաբաթ համայնքի ընտրություններում։ Շատ լավ, Մերի Դանիելյանը նաև հարցախույզ է արել, տեսնենք մարդիկ ինչ են կարծում այս ընտրությունների, հատկապես Մայրաթորի հետ այս շատ կարևոր ու հետաքրքիր առնչությունների մասին, դիտենք մարդիկ ինչ են կարծում ու վերադառնանք։ Վաղարշաբաթի ընտրություններից տեղյակ եք։ Այո։ Գիտեք ով է ընտրել։ Այո, Մեխակյան։ Շատ գոհ ենք, իմ աղջիկներ հենց ընդեղի ընտրության շատ գոհ ենք։ Մի քիչ նայել եմ, բայց վերջնական արդյունքը չեմ նայել, ինչ պատահեց։ Բացարձակ չի հետաքրքրում, если честно։
Այդ կեղծ ընտրությունները բացարձակ ընդհանրապես ոչ մեկի չի հետաքրքրում։ Ես արդեն 30 տարի ոչ մի ընտրության էլ չեմ հավատում։ Դե գիտեք, ամեն մեկը ընտրում է այն տեխնացուին, որին ինքը արժանի է համարում։ 40%-ն է մասնակցել։ Էլի նույն բարդությունն եղավ։ Ես չգիտեմ, բայց ասում են, որ բոլորը չեն ձայն տվել 50%-ից ավել թե պակաս, չգիտեմ։ Ձայն չեն տվել, ժողովուրդ պասիվ է։ Վաղարշապատի ընտրություններից տեղյակ եք երեկվա։ Ոչ, պատկերացում չունեմ։ Որ լինելա պետք է լինի, այդքան բան։ Կեղծել են։ Այտենց էլ չճնջեք, կեղծել է Նիկոլը։ Ինչ եք կարծում, եթե քաղաքացիական պայմանագիրը հաղթեց վաղարշապատի ընտրություններում, սա նշանակում է, որ էջմիածինցիները կողմ են իշխանության կաթողիկոսական դիրքորոշմանը։ Չեմ կարող պատասխանել, որովհետև ես էջմիածինցի չեմ։ Էջմիածինցի ժողովուրդը գիտի, թե իրանց համար ով է լավ, ով է վատ, բայց ամեն դեպքում եթե ժողովուրդն անդր է, հալալ է իրան։ Ոչ մի բան էլ չի նշանակում։ Չես կարող ասել։ Միանշանակ չի տա։ Կարծիքները շատ բազմազան էին։ Ես բանը քաղաքացիներին լսեցի, շատերը ուրիշ կարծիք էին, շատերը ուրիշ։ Ամեն մարդ իր ընտրությունը։ Իսկ ինչ եք կարծում, այս ընտրությունները նաև կանդրադառնան 2026-ի համապետական ընտրությունների վրա, ինչ-որ ազդեցություն կունենան։ Դե տարբեր մարդիկ տարբեր բաներ են ասում, երևի չէ էլի, որտեվ ասենք շրջաներում մի քիչ ուրիշ ձև է ընտրությունները կատարվում, համապետականը մի քիչ ուրիշ ձև է էլի։ Չգիտեմ, չեմ կարող ասել աղջիկ ջան, ես քաղաքականությունից բան չեմ հասկանում։ Ես եմ հասկանում, ասում են մեկն ասում է կանդրադառնամ, ես ասում եմ ոչ, բայց մայրաքաղաքի բնակչությունն ավելի տեղյակ է անցուդարձին գուցե չանցնի այդ մեթոդը իրենց։ Չեմ կարող ասել, հետո ցույց կտա։ Իհարկե անդրադառնալու է։ Դե ԿՊ-ն ամեն ինչ անում է, որ իրանք անցնեն ընտրություններին էլ, վարչապետի ընտրություններին էլ մյուսն են։ Իդեպ մենք մեր Telegram ալիքում եւս հարցում ենք անցկացնում, հարցը ձևակերպել ենք այսպես. Ձեր կարծիքով ԿՊ-ի հաղթանակը վաղարշապատում նշանակում է, որ վաղարշապատցիները կիսում են Փաշինյանի հայացքները կաթողիկոսի մասին։ Սիմոն, ինչ ունենք այս պահին, ինչպես են քվեարկում։ Այս պահին քվեարկել են 82 մարդ, նրանցից 52%-ը կարծում են, որ այո, կիսում են։ Հա, այսինքն ԿՊ-ին ընտրողները կիսում են այդ հայացքները։ Այո։ 52%-ը ամեն դեպքում այդպես է կարծում։ Եվ 33%-ը կարծում է, որ ոչ, իհարկե ունենք նաև չկողմնորոշված մարդիկ, 15%-ը կարծում է, որ դժվարանում է պատասխանել։ Շատ լավ, իսկ կան ինչ-որ հետընտրական զարգացումներ, որտեղ ես հիմա նայում եմ Telegram-ներում, կարծես հաղթանակ դաշկի, այսինքն ընդդիմության 3 անդամների տներում խուզարկություններ են ընթանում։ Այո, հաղթանակ դաշինքից ահազանգեցին, որ իրենց աջակիցների եւ Դաշինքի անդամների տներում խուզարկություններ են անում։ Այս պահին Դաշինքի համայնքապետի թեկնածու Սևակ Խաչատրյանի բնակարանում խուզարկություն չկա, միայն այդ մասով գիտենք եւ հակակոռուպցիոն կոմիտեից արձագանքել են, ասում են, որ հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակներում իրականացվում են ապացուցողական եւ վարութային այլ գործողություններ, դեռևս այսքանը։ Այսինքն որևէ մանրամասն, որևէ գործի հետ կապված մանրամասն այս պահին պատճառը եւ այլն չկա։ Ինչպես նաեւ Կուզեի նշել, որ կաթողիկոսի եղբոր ու եղբորորդու գործը փոխանցվել է դատարան, նրանք կալանավորված են, կհիշես մինչև ընտրությունները, երբ որ թեկնածուներից մեկը քարոզչության ասել էին գնացեք, քարոզչությանը խոչընդոտելու հոդվածով նրանց կալանավորել էին, հոդվածի անունի բնականաբար իրավաբանական այս պահին ճիշտ չեմ ասի, բայց մոտավորապես այդ կոնցեպտում էր մեղադրանքը եւ կալանավորել էին։ Հասկանում, բայց այս պահին կարծես հանգիստ էր, չէ՞, քաղաքում ինչ-որ լուրջ հետընտրական լուրջ զարգացումներ ավելի շատ տեղափոխվել են Facebook եւ Վաղարշապատից դուրս են, մասնավորապես մի շարք քաղաքական ուժեր, ներկայացուցիչներ, քաղաքագետներ սկսել են վերլուծություններ անել, օրինակ Նիկոլ Փաշինյանը սա համարում է 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների նախերգանք, մի շարք իշխանական պատգամավորներ կամ այլ պաշտոնյաներ նշում են, որ քաղաքացիական պայմանագիրը հաղթել է Վաղարշապատում, հաղթելու է նաեւ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում, այսինքն սա ցուցիչ էր ըստ երևույթին, որից եզրակացություն որտեղ մինչև ընտրություններ թիմ չունենք, այսինքն չունենք այլևս։ Այո, չունենք դեռևս, ինչպես նաև Իշխան Սաղաթելյանը Հայաստան Դաշինքից նշում էր, որ դեռ շատ անելիք կա, այդ Վաղարշապատի ընտրությունները ցույց տվեցին, որ դեռ շատ անելիք կա մինչև 2026 թվականի խորհրդարանական ընտրություններ։